Լիլիա, ինչ է կատարվում անշարժ գույքի շուկայում, տարբեր տվյալներով եւ տարվա ամփոփ տվյալներով, եթե չեմ սխալվում, կադաստրի կոմիտեից եւ նոյեմբերի վերջին տվյալներով առուվաճառքի թվերը կարծես թե նվազել են, ո՞րն է դրա պատճառը կամ պատճառները միգուցե։ Նոյեմբերի վերջին տվյալներով չէ, գործարքների որոշակի ակտիվություն կա նախորդ տարվա նոյեմբերի համեմատ, բայց նվազում կա նախորդ ամսվա համեմատ։ Անշարժ գույքի, ներողություն, կադաստրի կոմիտեի նախագահի ասուլիսի ժամանակ հնչեց տվյալներ, նախնական ամփոփ տվյալներ ամբողջ տարվա համար, 25 թվականի համար, եւ ժամանակ նշվեց, որ այո, գործարքների որոշակի անկումներ կան։ Իրականում անշարժ գույքի շուկայում բավական հակասական է իրավիճակը, որովհետև նախ ընդհանուր գործարքներ ասվածի ներքո միայն առքուվաճառքը չի, այդ թվում վարձակալություն, նվիրատվություն, ժառանգություն, փոխանակում եւ այլն, եւ հետեւաբար այդ ընդհանուր գործարքների թվի կրճատումը դեռևս չի խոսում առքուվաճառքի թվի կրճատման մասին, բայց անգամ եթե կարծես թե կան որոշակի այդպես նախադրյալներ, հա, հենց առքուվաճառքի կրճատման մասին, կարևոր երևի թե մեր հանրության ամենաշատը հետաքրքրող հարցը դրանից բխում է արդյոք, որ գները կնվազեն, այ սրա հետ կապված միանշանակ գնահատական տալը դժվար է, ավելին, ավելի շատ հակված եմ, այդ թվում նաև եւ միջավայրից եւ հստակ պատճառներից, որի մասին կխոսենք ավելի մանրամասն, ավելի հակված եմ, որ գների կտրուկ անկման առաջիկայում ամեն դեպքում սպասել պետք չէ։